Հարությունյան, ինչ ակնկալիքներ ունեք մարտի 1-ի բացահայտման հետ կապված։ Շատ դրական ու իմ առիթից օգտվելով ուզում եմ ասենք իմ շնորհակալությունը հայտնել այսօրվա իշխանություններին եւ հույս ունեմ, որ բոլոր հանցագործները կպատժվեն եւ իրենց արժանի պատիժը կկրեն։ Եւ ինչ որ չափ, թեկուզ ոնց ասեմ, չեմ իմանում ինչ ասեմ, գոնե դրանով մեր ցավը մի քիչ կսփոփվի, հասկանում եք, մի քիչ կթեթևանա, բայց թեկուզ ինչ էլ ուզում ալնի, մենք երեխա ենք կորցրել։ Եվ դա շատ ցավալի է, շատ-շատ ցավալի է։ Հանրության ինչ ուղերձ կփոխանցեք։ Հանրությունը այսօր ես ուղղակի կոչ եմ անում, որպեսզի այսօր կանգնեն իշխանությունների կողքին, իշխանությունների մեջքին եւ նրանք կարողանան իշխանությունները կատարեն իրենց տված խոստումները եւ որ ժողովրդի վիճակը բարելավվի եւ որ նորից որևիցե մի մարտի 1 մի զոհ մենք չունենանք, անմեղ զոհեր չունենանք։